Marior, voltui! Varieréko, varieréko. Hazarban. Ես ինչպես ես սպասում? Մենք ես շատ կարոտ ենք, ես ես եմ շատ կարոտ եմ։ Ես հատուկ այնքան ուրախ եմ, որ մենք ես հետ նախապես այսօրվա համար պայմանավորվել էինք, որովհետև քո հավատքը, քո երաժշտական որակը, ճաշակը, հետաքրքրությունները եւ քո ընդհանրապես կյանքի մասին պատմությունները վստահ եմ շատ կհետաքրքրեն մեր հետևորդներին։ Շնորհակալություն Նազանին ջան, իմ ընկեր, իմ լավ ընկեր, չեմ ուզում տխրես, չեմ ուզում տեսնեմ քեզ ինչ որ ոչ պոզիտիվ վիճակում, անկեղծ ասած ես քեզ միշտ պատկերացրել եմ եւ այդպես էլ կա, դու շատ ուժեղ մարդ ես եւ մեր ինչպես նաեւ ինձ եւ նաեւ մեր բոլոր ընկերներին համատեղ դու ուժ ես տալիս։ Ու իսկապես այդպես է, որովհետեւ դու ես ունեցել շատ կորուստներ, դու ես շատ բարդ ամեն ինչին հասել, դու ես շատ բարդությունների միջով անցել։ Եվ հիմա մենք տեսնում ենք մեր կազմավորված ուժեղ, գեղեցիկ խելացի Նազենին։ Ինչի համար։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու կաս ինքնակում։ Նիկ, ինքդ ինչպես ես պայքարում այս մեկուսացման ընթացքում, գիտես այդ տագնապային, խուճապային հարվածների ու հարցակումների հետ։ Ես ասեմ, նախ իհարկե ես երեխա չունեմ, բայց ես էլ ունեմ 80 տարեկան մայր, որ ինձ համար այս աշխարհում ամենաթանկն է ու իհարկե ոչ մի ձև չեմ ուզենա կոմպրոմիսի ընդարկել նրա առողջությունը։ Տնից առհասարակ դուրս չեմ գալիս, նույնիսկ խանութ արդեն չեմ գնում, աշխատում եմ ամեն ինչը պատվիրել կամ տեսնել, եթե ինչ-որ մեկը գնում է ընկերներից, մոտիկներից, հարևաններից խանութ, խնդրել ինձ համար ինչ-որ մի բան դնել։ Մեկուսացել եմ, ուղղակի զբաղվում եմ արվեստով, այսինքն երկեր եմ գրում, այսինքն շատ գեղեցիկ բաներ է ստեղծում։ Եվ հիմա Լենա Սարոփյան, Սերոփյանը մեր հետևորդներից ասում են, Ազենի ջան, ինչ լավ հյուրերի եք կանչում, շատ կարքին հյուրեր են, ինչ խոսք։ Հա, այդպես, չգիտեմ, համենայն դեպս ես գիտեմ մի բան, որ ամեն ինչ անթողիկ է։ Նիկ, խոսենք քեզնից և քո ստեղծագործություններից, որոնք զարդարում են մեր բոլորի կյանքը։ Դու շատ ճաշակով երաժշտություն ունես, ունես նաև pop ժանրի բար արտադրված երգեր, կոմերցիոն եք ասել, այո, կոմերցիոն դրեն։ Ես կխնդրեի, որ դու, եթե դու դաշնամուրիդ մոտ ես, հա, ես դաշնամուրիդ պատուտան եմ, այո, ապրես դու, ինչ արի այսօր, արի այսօր հայտարարենք սիրո երեկո։ Արի, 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 ես այդ դեպքում ոչ թե սնկը դաշտ, արի, գիտես ինչ անենք, արի Բաբաջանյանից ինչ-որ մի բան հիմա ես երեկ, արի, ես այն բլուզային տարբերակ եմ արել Երևանի սիրուն աղջիկա, եւ քանի որ կանանց միամսյակն է, ինձ շատ ակտուալ է, գնանք։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար, գինին ձեռքի սանու շահով, քեզ եմ ես կանչում, Արինազով, արիշավով, ինչ ես ինձ տանջում, ինչպես Անուշի ճահելի արուն ես, Երևանի սիրուն աղջի անգին քարուն ես, ինչպես Անուշի ճահելի արուն ես, Երևանի սիրուն Ազենի էլ ինչ դարդուն ես։ Հետ, դեսպես Թոմաս երկով ունեմ, ինքան լավ ես երկում ուզգում է։ Մի, էլ մի։ Բնական ձայնով, որ եթե քեզ չճանաչող մարդիկ այս պահին հետևում են, ես հստակ որ նրանք կզարմանան, թե ինչ աստիճանի է քո ձայնը զրնգուն եւ մի քիչ այդ էլեկտրոնային տոնային։ Ես հստակ որ նրանք շատերը կարծում են, թե դու տարբեր էֆեկտներ ես ավելացում, բայց ես գիտեմ, որ բոլորովին չկա նման բան։ Դու էլ կենթանի տարբերակը ինչ երկեմ, ասա երկեմ։ Օրինակ։
ելնա beautiful ending. Իմ սիրելի երգը, beautiful ending. So շնորհակալ եմ, ապրես դու։ Վայ, գժվելու գործ է։ Այդ երաժշտությունը soundtrack-ային երաժշտությունն է, էլ է։ Գալա վերանա էր երևի այս երգը մի հատ։ Այս երգը վերջն է, ես սիրահարվել եմ քո արվեստին այս երգով։ Ես Ռիգայում։ Իմ ամենասիրած երգերից մեկն է։ Trying to lie, trying to hide, trying to distort the truth, avoiding to look in the eye. We're hanging high up in the air. Mama, take. I think I can't predict our fate. The end is near. The end is near. Don't you think that everything slowly brought us closer to the beautiful ending? Beautiful ending. Beautiful ending, բանաձևը երևի ամենատերթն է։ 10 տարվա, 10 տարի մեծ տարի դրանց է մեծ։ Այս երգը դու պետք է նորից երգես, վերա երգես։ Chasing dreams, perfect lies, yeah. Pretend to not be scared at all. Now I just fall, I just fall. We think we don't do mistakes. Ես բոլորի ծափարությունները երկը նվիրենք մեր ընկերոջը, նվիրենք պոստֆակտում, նվիրենք մեր ընկերոջը Լևոն Արունյանին, որպեսզի նա միշտ լույսով, լույսով, սիրով, մեր սրտով հիշի սիրած աղջկան։ Մայայից ջերմագին բարևներ, ընդհանրապես շատ լավ բարեմաղթանքներ եւ Էդիտը Գառնիկովնայի կողմից, որ ասում է լցնում եք մեր երեկոն։ Օ սիրուն, սիրուն, շմոտեցա սրտից գաղտնիքը, ինչու իմացա մի ամերսիրով իրեցի, բայց դու անիրա դավաճան են ձի մի ամեր սիրով, ես կես սիրեցի, բայց դու անիրա դավաճան են ձի, ավ եթե հանկարծ օրերից մի օր ես տեսնեմ, դու անես գալիս տխուր ու մոլոր, ընկեր կդառնամ, ընկեր կդառնամ, ես ողջերին մենակ չեմ թողնի, իմ սիրած յարին, ընկեր կդառնամ, ես ողջերին մենակ չեմ թողնի, իմ սիրած յարին, ով սիրուն, սիրուն, ինչու մոտեցա սրտից գաղտնիքը, ինչու իմացար մի ամեղ սիրով, ես կես սիրեցի, ինձ դու անիրա դավաճանելը վատ բան է։ Ընդհանրապես դավաճանությանը ինչպես ես վերաբերում, Նիկ։ Շատ վատ։ Ինձ թվում է այնպես բարդ չկա, որ լավ վերաբերվի դավաճանությանը, եթե անձնական կյանքում, թե ընկերական շրջապատում, թե ազգային դավաճանությունը, առհասարակ դավաճանությունը շատ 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 վատ բան է, եւ մտադրված դավաճանությունը ավելի վատ է։ Կա չմտադրված դավաճանություն, ինչո՞ւ չեմ միտը մի սխալ բան ես ասել, ինչո՞ւ մեկը վիրավորվել է կամ եւան, դա ուրիշ բան է։ Ինչ որտեղ կարելի է մի գուցե եւ հասկանալ, բարձել, բայց եթե մտադրված դավաճանությունը, դա ես գիտես ինչ ձև եմ, ես ներում եմ, բայց չեմ մոռանում երբեք։ Քանի անգամ ես ներում։
Երեք, երևի ողջ պրոյեկտը վիճակը իսկապես 3 անգամ եմ ներում։ Ես ու դուավոր նման ենք ես մի քիչ շատ լավավոր նման ենք իրականում։ Հավոր։ Ես միշտ ասում եմ, առաջին անգամ մարդ սխալվում է ինքն իր նկատմամբ, երկրորդ անգամ իմ նկատմամբ, իսկ երրորդ անգամ դա արդեն նրա սովորությունն է, ուրեմն բաց թող, թող գնա։ Այդ անգլերեն տասած վածք էլ կա, եթե չեմ սխալվում, fool me once, ես եմ մեղալ, fool me twice, չգիտեմ, ինչ տեմ է, երրորդ անգամ եթե դավաճանմես, ես եմ մեղալ, ներողություն սխալ ասեցի, առաջին անգամ fool me once, your fault, fool me twice, my fault, ընդեղ երկու անգամ այսինքն։ Երկրորդ անգամ դավաճանությունը չի ներվում, երրորդ անգամ իմ դեպքում չի ներվում ու չեմ մոռանում, այսինքն ներում եմ, ներում եմ, որովհետև առաջին հերթին իմ նկատմամբ չեմ ուզում ճշտամություն անեմ, որովհետև այդ ծանր նեգատիվ բեռը կրելը կյանքում ինձ թվում է շատ սխալ է, ինձ առաջին հերթին ինքդ քո նկատմամբ ներում եմ, ուղղակի դրանից հետո արդեն էլ երբեք ոչինչ չի վերականգնվում եւ նույնը չի լինում, որովհետեւ այդ վստահությունը մեկ անգամն է տրված իրականում, այն երկու անգամ որ ներում ես, հապավումներով ես ներում եւ սկսում ես արդեն այն պարանոյի ճորմիտում ես, դու պահքի մեջ ես հիմա, այո, բավոն ես պահում, ես էլ եմ պահքի մեջ եւ էլի ինձ ասում են ինչի ես անընդհատ նիհարում, հետո հարցնում են ինչի ես ասում, իսկ ես անցյալ օրը մի հայր սուրբի հարցրեցի, արդյոք ես կարող եմ ասել, որ ես պահքի մեջ եմ, եթե ցույց եմ տալիս, որ ուտեսներ եմ պատրաստում, ինձ ասաց, ոչ թե կարող ես, այլ պետք է, որովհետև դու նաև ուղղորդում ես մարդկանց ինչպես վարվել, եւ դա էլի յուրօրինակ մի ձև է, քարոզ է, վկայություն է, ամեն մեկի համար ապրելակերպը իրենն է, ու ամեն դեպքում չի կարելի լինել տրտմադեմ պահքի ժամանակ։ Դու ինքդ սիրում ես այդ մեծ պահքի ընթացքը։ Ես ասեմ, ինձ միշտ հոգեկան հանգստություն է բերել, ոչ միշտ եմ պահել, այսինքն տարիներ են եղել, որ ուղղակի ֆիզիկապես ճիշտ չեմ զգացել դա պահել, որովհետև ես ալերգիա ունեմ, շատ ծանր, ու տարիներ է լինում, որ շուտ է սկսվում, ստիպված չեմ պահում, բայց վերջի 3 տարին տենց պահում եմ ու ինձ հանգստացնում է, ինձ շրջապատող մարդիկ են դասում, որ ես շատ ավելի խաղաղ եմ, շատ ավելի պոզիտիվ եմ, հանգիստ եմ, ավելի, չգիտեմ, էներգիա ունեմ, շատ ու ավելի հավատով եմ լցված իրականում, այդպես է, ու բախ կարող է լինել տարբեր ձևերի, մարդկա ինչ-որ ուրիշ բանից է իրեն զրկում, հա, պարտադիր չէ ինչ-որ տեղ, կան հանդ մարդիկ, ովքեր որ առհասարակ չեն կարող պահել բախ, բայց նրանք էլ մի ուրիշ բան են ժերծվա տալիս, հա, զոհաբերում, իմ դեպքում ես, չգիտեմ, ես պակաս չեմ զգում ուտելիքի անկեղծ, ինձ թվում է ինձ իմ հոգևոր սնունդը լրիվ հերիքում է։ Իմ փոխարենն ես դու հիմա երկում։ Չէ, այն երկը, որը որ մի քանի ամիս առաջ սենց շատ մեծ աղմուկ բարձրացրեց, քո սիրելի ոճի մեջ է, խնդիր չկա, լայվը չենք ինչ ուզում ես երգիր, այսօր քո օրն է։ Հա, նո, ինչ անենք, որ հիշում եմ քեզ, ունե պետք, որ էլ իմը չես, ուրիշին ես գրում զանգում, կյանք ասում, սիրտ լսում, ինձ տեսնում ես արհամարում, պատերին նայելով անցնում, ինձ ասում ես դու խապում, ինչ է պետք ես իրականում, I was gonna love you, love you, but you didn't let me come close to you. You wanted gold, you wanted cash, you wanted food and something else. I was gonna love you, love you, love you, but you didn't let me come close to you. You wanted love, you wanted cash, I wanted you, you wanted something else. Ես այսօր այս եթերը Նիկի հետ ընդվում, շատ շնորհակալ եմ նրան այդ ամրության ու լույսի համար, ես այս եթերը նվիրում եմ սիրուն, եւ այդ սիրո անունը ամեն մեկի մոտ մեկն է, մեկի համար Արիանան է, մեկի համար Լևոնն է, մյուսի համար Նիկի համար իր անունը կա, ինձ համար իր անունը կա, չգիտեմ, մեր յուրաքանչյուր հետևորդ ունի սիրո իր անունը, եւ դրա համար մենք այսօր կոչում ենք սա սիրո եթեր, ու այս բնական է, այս ամեն ինչի մեջ կա ավելի մեծ ցավ, բայց ցանկացած ցավ
բուժվում է ժամանակով ու կյանքի նկատմամբ մեր պարտավորություններով։ Եվ փոքր ժամանակ ես ունեի նաև մի տարօրինակ սովորություն, շատ կարդալ հեքիաթներ։ Ու բացի այս նոր տպագրված հեքիաթներից, ես այն ժամանակ կարդացել էի բոլոր հեքիաթները։ Այ հետաքրքիր է, դու փոքր ժամանակ ի՞նչ տարօրինակ հատկություն ունեիր։ Ես տարօրինակ հատկություն չէ, բայց անկեղծ ասած ես նոր կտակարաններ կարդում, փոքրերի համար նոր կտակարան կա։ Ես էլ եմ սիրել մանկական աստվածաշունչը։ Այո, ֆիալետովի բանով։ Նկարներով, ու ես նաև արտապատկերներն էի նկարում։ 93 թվականին որպես դպրոց գնալու նվեր, նվիրեցին այդ դիսկը, ու ես երևի 3 տարի անընդմեջ կարդացել եմ, ու մայրս էլ էր ինձ կարդում որպես հեքիաթ, այնտեղ պատմվածքներ, եթե կհիշես, ամեն մի բիբլիեսկի ինչ-որ սիտուացիան պատմվածքով հրամցրած է ավելի մանկական մանուկների համար հասանելի ավելի տարբերակով, այդ իմ հեքիաթներն էին, իսկ որպես տարօրինակություն դենստումը դա բոլուս են գարե հանդեսներ էին կազմակերպում, տոմսեր էին վաճառում ճամբարներով, ընդրոշակներից հետո, հա, հարևաններին կանչում էին, երկու հարևան աղջիկ ունեի, իրենք էլ իմ բարողներ էին, գալիս էին, ես երկում էին, իրենք պարում էին, մանկուց պարողներ ունեիր էլինի։ Արի, ես անեմ իմ կարևոր բլիցարցումը, որը ինֆորմատի կարևոր բաղկացուցիչներից է, ինչի Պետրուշկա թե համեմ։ Պետրուշկա։ Ռուսերենը սիրում երգել թե անգլերեն։ Անգլերեն։ Իսկ որ լեզուն ես սիրում առհասարակ։ Երգելու համար անգլերենը շատ հեշտ է ավելի, հայերենը բաղաձայնները շատ են իհարկե, դա առումով շատ բարդ է։ Եթե օպերային ինչ-որ բան եմ երգում, երևի իտալերենը ավելի հեշտ է, կամ գերմաներն, ինչքան է դա բարդ ասելը, բայց ինձ համար առհասարակ ավելի հեշտ է արտահայտել իմ մտքերը ռուսերեն, երևի դա գալիս է ուղղակի ռուսական կրթությունից։ Զուտ այդ պատճառով։ Եթե չէ երգեիր pop երգեր, ի՞նչ ուղղություն կնախընտրեիր։ Rock։ Իմ ձայնը մետաղական է, ինձ թվում է, սկսած էր։ Ինչ անսպասելի էր, Նիկ։ Ես չգիտեի, որ դու սիրում ես rock։ Ես pop rock եմ ավելի շատ սիրում, ծանր rock չեմ սիրում, բայց եթե ձայնային տվյալներով առաջնորդվեի, ինձ թվում է ավելի շատ rock երաժշտությանը կսազեր ձայնս։ Ահա, շատ մտածում երևի այդ խնդիրը։ Հասկացա։ Նիկ, ինչ ես սիրում պատրաստել։ Ինչ եմ սիրում պատրաստել։ The four երևի, ոթը բամբուճ։ Հայաստանի իմացավ դրա մասին։ Նիկ, երբ որ դու ունենում ես կորուստ, շատ ես լացում, թե կարողանում ես առանց լացելու հաղթարել անցնել։ Մի անգամ եմ լացում, մի անգամ։ Առաջի օրը իմանալուց չեմ կարող զսպել, եթե ինչ-որ կորուստ, մարդկային կորուստ նմանավանդ։ Մի անգամ լացում, հետո ինձ ահավոր բարդ է դարել լացելը։ Ես արդեն երևի 6-7 տարի չեմ կարողանում արտասվել, չգիտեմ ինչ ցա դա։ Լացելն էլ իհարկե մարդու հուզականության չափորոշիչ չի, ես կադրում լաց եմ լինում շատ հանգիստ վարկենապես ֆիլմը կարելիս, իսկ օրինակ հայրիկիս լուրը իմանալուց հետո ես շատ դժվար էի լաց լինում։ Արիանայի մասին լուրը իմանալուց հետո ես 1.5 գիշեր ու ամբողջ մի օր լաց եմ եղել։ Դրանք այնքան տարօրինակ ու տարբեր են, ամեն կարող է ցավը այն աստիճանի լինել, որ դու չկարողանաս դուրս տալ, ինչը պետք է, եւ հակառակը կարող ես չկարողանալ քեզ զսպել, երկուսն էլ հավասարազուր են։ Հորս կորցնելուց ես եղել եմ 10 տարեկան ու շատ աղոտ եմ իհարկե հիշում, բայց հետո ես դու ինչ որ բաներ կա, որ ժամանակի ընթացքում այդ ցավը ասենց փոքր փոքր չափաբաժիններով կյանքի ինչ-որ մի դրվագից ելնելով, որ դե պահին ապրում ես, ասենց գալիս ու հարվածում, ու միգուցե ժամանակի ընթացքում ես դու ավելի ցանը սկսում տանել այդ կորուստի փաստը, այսինքն որ այդ մարդը կոկոպը չի ու դու։ Սա պետք արդեն շուտով պետք է ամփոփենք մեր եթերը, որովհետև ժամանակը ցավոք շատ արագ անցավ, բայց դու այսօր ինձ պարգևեցիր թարմ օդի մեծ չափաբաժին, ինձ համար շատ թանկ օդի ու շատ թանկ ջերմության, որը քեզնից էսպես գալիս էր։ Շատ ուրախ եմ նմանապես, որովհետև ես ոքիս նայում եմ այդ լայվերը եւ ասում եմ հետաքրքիր, այտենց կարողա մի օր էլ ես մի անամ լայվ նազենի հետ, ինձ շատ հետաքրքիր է այս ամենը։ Շատ էին գրում ու շատ ուրախ եմ, որ նաև մեր հետևորդների պահանջներ, ոչ թե լոգին ցանկությունը,
որովհետև մենք միևնույն է սուբյեկտիվ ենք, ու հիմա եթե դու ընդերցես բոլոր մեկնաբանությունները գոնե post-factum, դու կտեսնես, որ մեկը մեկից հիացական, բարի, դրական, դե բացառություններ լինում են, մենք այդ մարդկանց չենք անդրադառնում, մենք լավ ենք։ Մենք լավն ենք գնահատում եւ լավով ենք մեզ սնում ու դրանով ենք ուժեղանում, չէ՞։ Ես այսօր այս եթերը Նիկի օգնությամբ ու շնորհիվ նվիրեցի սիրուն, բոլոր սիրող մարդկանց, անկախ իրենց ֆիզիկական ներկայությունից կամ բացակայությունից, որովհետև սերը չի անցնում, ու սիրող մարդն էլ երբեք չի անցնում, չի մահանում, չի գնում, չի հեռանում, սերը կամ կա, կամ չկա, այս այդպես եմ կարծում։ Խնդրում եմ, ամփոփիր Նիկ ջան, դու ինչ կմաղթես մեզ բոլորիս սիրող մարդկանց։ Իհարկե, մաղթում եմ բոլորիս համբերություն, սիրեք, ավելի լավ է սիրել չվախենալով կորուստից, քան չսիրել առհասարակ։ Եվ մի մտածեք վատ բաների մասին, միշտ մտածեք, հիմա պետք է ապրել օրով եւ հասնել այդ կամուրջին, նոր մտածել կամուրջը անցնելու մասին։ Եկեք համբերությամբ լծվենք, եկեք հարգենք մեկս մյուսին եւ մյուսի առողջությունը եւ աշխարը։ Բոլորին լիքը սեր, պոզիտիվ օրեր, արև, եւ դա Աստված էս ամեն ինչը շատ շուտ կվերջանա, եւ մենք արդեն կարողանանք միմյանց գրկել գոնե։ Վերջ։ Արի սերս քեզ պատմեմ արև, որ կարողացավ նայել վերև, թող իմ սերս գա քո մի շողից, վեր թող պոկվի հողից, ավետին, ավետին այն նվիրվում ես ես երեմ երևի, այո, այո, արցունքները արևի, ախի զուր է շատ իզուր, որ կեզ սեր տվի։ Այս մասը ես կոչում եմ հեյ հարի հարի հո։ Հարի հարի հո։ Հնարավոր է գեղեցիկ ավարտի համար պատճում եմ քեզ, որովհետև մի քանի րոպեց արդեն վախենում եմ անջատվի մեր կապը։ Քո սիրուն հոգին թող այդքան բաց ու պայծառ լինի, ու շատ մարդկանց տա ուժ, կորով, հավատ, ինչպես դու ինձ մի օր ասացիր, քո նույնիսկ Սուրբ Անանյայի մատուռին մոտ նստած այդ նստարանին օրեր անցկացնելու փաստը քեզ բերեց քո երջանկությունը։ Այո։ Իսկ ես պայծում եմ, շատ եմ պայծում քեզ, շատ կարծում։ Մերսի իմ նազենի, իմ սիրուն, շատ եմ քեզ սիրում, ուզում եմ կոմոտ միշտ ամեն ինչ լավ լինի, գիտես։ Գիտենք բաղը, նույն ժամին, հուսով եմ ավելի լիցքավորված ու լավ տրամադրությամբ։ Ցույց են տալիս իմ Instagram-ով և իմ Facebook-յան edge-ով, Instagram-ը։ Հետևեք, կհանդիպենք, բարև ժամ։